Ռինատ Մաթևոսյան արձակագրի եւ Խաչի Ղարաբեկյան գեղանկարչիներ շնչանքի աղբյուր Աղնիձորն է։ Գյուղուր մանկության ապրածն ու տեսածը մեկը գրչով, մյուսը վրձնով գովերգեց ու հանձնեցին սերունդներին։ Հուլիսի 20-ին Մաթևոսյանական աշխարհում կրկնակի տոն է։ Մաթևոսյան մեծ ընտանիքի անդամներից Մխիթար, Արմեն եւ Արամ Մաթևոսյանների ջանքերով գյուղի մեկդարյա հնության մատուռում խաչքար տեղադրվեց, կատարվեց օրհնության կարգ։ Հայր մեր, որ երկինս է սուրբ եւ իծյամունքը, եկես սեր քայքյունքը եղիցին դամքը, որպես երկինս է վերքին։ Ասաց մեր անապազորդ մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թողունք մեր օծ պատճառած, եւ մի տան իրս մեզի փորձություն, այլ փրկյալ մեզի չարեն զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառքավիկյանս ամեն, եւ ևս խաղությանս մեր աղաչես ու գենկարկեց ոե ողոր միա, որնություն եւ փարքոր եւ օդվոյ ոգնույն սերքով, այժմ եւ միշտ իրավիտյանս սավիտենից ամեն։ Սուրբ խաչեց եւ սուրբ խավետ արանավ, եվ աղգուր շնորի վանդավ, ո՜ եվ ոտվա, եվ ոտվույ սարբա, այժմ եմ միշտ եվ ավիտյան սավիտենից։ Աղափարը իմ եղբոր մոտ ծագեց, խորհրդակցեցին, ես էլ հավանություն տվեցի, միասին որոշեցինք, որպիսի Աստված զորավիգ լինի, աջակից լինի մեր բոլոր ժողովրդին, մեր գյուղացիներին։ Ամենահարմար տեղը եւ ես տեղը հին մատուռի մոտ, նոր շունչ տանք մատուռին, վարպետ Բոգդանը կառուցել է։ Մաթևոսյանների տոհմը շարունակողներից Մխիթար Մաթևոսյանի մեջ ջանքերի եւ հավատի արդյունքում Խաչի Ղարաբեկյանի փլուզվող տունը վերանորոգվել ու պահպանվելու է սերունդների համար։ Խաչքարի բացման արարողությունը շարունակվեց վարպետի օջախում։ Մատաղի սեղան բացեցին, նշեցին Խաչի Ղարաբեկյանի ծննդյան 80-ամյակը, վերհիշեցին հին ու բարի օրերը, վարպետի հետ ապրած ուրախ պահերը։ Խաչի Ղարաբեկյանը ընդհանրապես մսեղեն չեր ուտը, միշտ չեր ուտը, մի աշնանոր անձրևոտ օրեր եկել ենք, ներքևի այն տունը մեր տունն է, իմ հայրական տունն է, խնդրեցինք, որ Խաչի Ղարաբեկյան այդ օրը գա մեր հետ ընդմիջում կատարի, ասավ, եթե մսեղեն եք ուտելու, չենք ուտի, ասի չէ, պիլմենն ենք պատրաստել, այնքան կանաչի ու բանենք խառնի մեջ, որ ոչ մի մսի հոտ չի գալիս, մայրս հավեր էր պահում եւ ակլորներ, հենց որ Խաչի Ղարաբեկյան վարոտը բացարեց, դուրը բացեց, ակլորները հարձակվեցին Խաչի Ղարաբեկյանի վրա եւ մորուքը ոնց ասած վետրում էին, Խաչի Ղարաբեկյանը անկախյանս վեր ընկավ, քանի որ տեղը սպուսկ էր, սղալով միջև այդ խոտրեված, սղալով միջև մեր հայատ եկավ, որ ասին Խաչի Ղարաբեկյան, դեմիք տոր հասկեր, ասա արդեսիսին պայեք էր, ասա դուք ենց էր ակլորներ եք պահան, որ ձեր տունն եք ուղել, հատ չի ուտի։ Ղարաբեկյանից ոչ տղանկա, ոչ աղջիկը, երկուսն է մահացել են, չկա նաև կինը եւ Խաչի Ղարաբեկյանը, որոշեցինք, որ այս տունը պահել եւ պահպանել որպես Խաչի Ղարաբեկյանի արվեստանոց։ Մենք գտնվեցինք նաև շենքում եւ չի փոխե ոչինչ, ամբողջ շունչն ու էներգիան աշխատել է, որ պահի այն, ինչ որ կար Խաչի Ղարաբեկյանի ժամանակ։ Բնականաբար մենք նաև անցած տարիներին, երբ որ
Խաչիկը դեռ նոր սարքում էր ես ամեն ինչը, կառուցում էր շենքը։ Այդ օրվանից սկսած շփվել ենք, եկել ենք, գնացել ենք, տեսել ենք։ Մեզ համար եղել է նաև այստեղ բավականին հարազատ օջախ։ Խաչիկի դիմագծերը շատ ինքնատիպ էին եւ շատ արտահայտիչ։ Հաճախ ենք մենք չրչր գնում, որտեղ փոքրիկ ջրվեժի նման մի տիրույթ է եւ Խաչիկը մտնել դուրս գալուց հետո լրիվ կերպարանափոխվում է։ Դառնալով կարծես ինչպես ինքն էր ասում, լողացած աղվես։ Խաչիկի մեջ մեծ, շատ մեծ մարդկային ուժ կար, մարդկային ջերմություն եւ բարություն կար։ Անմնացած ծփում էր, բոլորին տալիս էր, բոլորին սովորեցնում էր, բոլորի հետ աշխատում էր, բոլորի հետ փորձում էր ընկերանալ։ Ցավոք ես Խաչիկին նաև գիտեի նրա հիվանդության ժամանակաշրջանում, որը որ եթե մեկ նախադասնով բնութագրեմ, դա ուժեղ մարդու տառապանք էր, եւ ինքը գիտենալով այն ինչ որ կատարվել էր իր հետ, շատ սառնասիրտ եւ փիլիսոփայոն էր դրան մոտենում, համարելով որ ինքը պատմության մեջ մնային արժեքներ է ստեղծել, եւ ինքը անգամ ֆիզիկապես լինի չլինի, նրա նկարները անպայման կլինեն։ Նրա ձևավորումները բարձր գնահատականի արժանացել են ոչ միայն Հայաստանի ճանաչված թատերագետների կողմից, այլ նաեւ երբ Ռուսաստան գնացին Մոսկվա քաղաք, այնտեղի թատերագետները շատ բարձր գնահատեցին նրա աշխատանքը եւ ասում են՝ ով է նկարիչը, ով է նկարիչը։ Հերմինե Այվազյան, Լուրի հեռուստաընկերություն։